Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Օրերս Չեխիայի Հանրապետությունը պաշտոնական այցի շրջանակներում ազատության ռադիոկանին հարցազրույց եք տվել ու մեջբերում։ Ասել եք հարցակվել Ղարաբաղի վրա եւ Հայաստանի տարածքները օկուպացնել տարբեր բաներեն իրավունքի տեսակետից։ Ադրբեջանն արեց Ղարաբաղում մի գործողություն, որի տակ ինքն ուներ առնվազն 3-4 մակի բանաձև։ Իհարկե դատապարտել եք պատերազմը, ամեն դեպքում։ Ճիշտն ասած, մակի բանաձևերի մասին ընդհանրապես անցնող երևի 2-10-ամյակում հիմնականում, երբ որ խոսում ենք, դրա պատասխանները կային Ադրբեջանի կողմից։ Մտածում եմ, ախր մեր ազգային ժողովի արտաքին կապերի վարչության պետը Տիգրան Սերանյան փորձառու դիվանագետ է, դժվար նման թեզ խորհուրդ տար ձեզ։ Ի վերջո, հիմարագույն թեզը, որ Ադրբեջանը լեգիտիմ իրավունք ուներ, քան որ մակի բանաձևեր ուներ, ով է խորհուրդ տվել ձեզ։ Նախ ասեմ, որ հարցը չի վերաբերվում օրակարգին եւ ես կարող եմ նրան չպատասխանել, բայց հարգանքով վերաբերվելով ձեզ կպատասխանեմ, որ Արցախի Հանրապետությունը չէիք ճանաչում որպես անկախ պետություն եւ թողնում էիք Արցախը որպես Ադրբեջանի կազմ։ Երբ որ վարչատարածքային բաժանման մասին օրենք էիք քննարկում եւ ընդունում անձամբ ձեր կուսակցությունը, դաշնակցությունը եւ նշում էիք, որ դա Ադրբեջանն է, բա ի՞նչ էիք անում։ Խոսքը գնում է լեգիտիմ իրավունքի մասին եւ որևիցե նոր բան իմ ասացի մեջ չկա։ Իսկ ինչ վերաբերում է ձեր մեկնաբանությանը, թե որն է հիմարություն, որն է ճիշտ, պատմությունը կարծում եմ դրա պատասխանը տվեց։ Արձագանք։ Բայց խնդրում եմ, պարոն Մանկյան, բանի չվերացենք, էլի։ Սա ես ճեպազրույցի դուրս չեմ եկել, ձեր լրագրողներին կխնդրեք ինձ կհարցնեն եւ կպատասխանեմ, մնացածը վերաբերվի օրակարգին։ Խնդրում եմ սրանով վերջացնենք բանավեճը։ Արձագանք։ Ես որպես ազգային ժողովի նախագահ իրավունք ունեմ հարց տալու եւ տալիս եմ։ Ժողովրդական խոսք ասում է՝ «Я правива, ты про балван»։ Հիմա այդ որ Արցախը չեն ճանաչի, բան, այդ ամբողջ պատմության մեջ, այդ չճանաչած Արցախում, Աղդամում, Նռներով կրկնում եմ, մակի բանաձևերը չի վերաբերվել Արցախի կարգավիճակի, հրադադարի խախտում, հրադադարի հաստատման, ռազմական գործողությունների դադարեցմանն է վերաբերվում։ Դրա մասին է մակի բանաձևերը որևէ կիսալիգիտիմ, նույնիսկ աննշան Ադրբեջանին որևէ իրավական ինչ չէին տալիս Արցախի վրա հարձակվելու եւ Արցախի օկուպացիայի համար։ Դուք ուզում եք հիմա մենք ստեղ զբաղվենք մակի բանաձևի քննարկմամբ։ Եկեք զբաղվենք, եկեք նստենք տողարտուղ, նայենք, տեսնենք, թե ինչ ձևակերպումներ են այնտեղ դրված։ Եկեք տեսնենք կոնտեքստի մեջ իմ ասածը ինչ է նշանակում։ Ես հասկանում եմ, որ կարելի է ինչ-որ մի բառից կախվել եւ այդ բառի շուրջ ինչ-որ հարց կառուցել կամ ինչ-որ թեզ կառուցել, փորձել ինչ-որ բան ապացուցել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տարածքը, ինչի մասին մենք խոսում ենք, միջազգայնորեն ճանաչված Ադրբեջանի տարածք է եղել եւ կա։ Եվ հիմա մի հատ ստեղից գանք, մի հատ այս կողմից գանք, մի հատ ասենք, բայց հիմնական սկզբունքը սա է, երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չէի խանգարում, չնայած ви тоже пробалвана։ Ես ձեզ չէի խանգարում։ Հիմա մի հատ այս կողմից գանք, մի հատ այս ձևի ձևակերպում տանք, հետո ասենք, բայց այդ որ դուք ասել եք, ես ինչ ժամ առաջ ա եղել։ Վերածում ենք քննարկման, պատրաստ եմ եղել միշտ քննարկման, բայց այդ քննարկումը դուք ստեղ բազմիցս ծավալել եք տարբեր ֆորմատներով եւ բազմիցս տապալվել եք։ Գրանցված եք ներողություն։ Գրանցված չեք, չէ՞, դե լռեք, խնդրում եմ։ Լռեք, խնդրում եմ, դուք գրանցված չեք։ Նա այստեղ վեճ։ Ասում դուք գրանցված չեք, ձեր խոսքը լեգիտիմ չի հիմա։ Լռեք։